Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու տոները բազմազան, հետաքրքիր ու սպասված են։ Հայոց եկեղեցին այսօր նշում է Տեառնընդառաջը, Տրնդեզը կամ Մանուկ Հիսուսի ընծայումը տաճարին։ Տոնը նշվում է փետրվարի 14-ին, Քրիստոսի Աստվածահայտնությունից հունվարի 6-ից 40 օր հետո։ Այսօր փետրվարի 13-ին հայ առաքելական եկեղեցիներում սկսվում է Տեառնընդառաջի նախատոնակը, որին հաջորդում է նորապսակների օրհնության կարգը։ Դերասանուհի Ռոզա Դավթյանն, ով այս օրերին գտնվում է արտերկրում, Ուֆայում, իր ամուսնու ծնողների տանը, ևս նշում է Տեառնընդառաջը։ Դերասանուհին մի քանի հրապարակում է արել, այդպիսով ցույց տալով իրենց կրակը, որը վառել են, ինչպես նաև ցույց է տալիս, թե ինչպես են սկեսուրի հետ գաթա և հալվա պատրաստում։ Ներկայացնում ենք մի քանի կադրեր։ Պատրաստում ենք հալվա տրնդեզի համար և ալյուրը դրել ենք կրակին, պիտի բովենք, հետո ավելացնելու ենք կարագ, հետո քանի որ մենք քիչ ենք օգտագործում շաքարավազ, ավելացնելու ենք մեղր և ստանանք մեր հալվան։ Կարագն ավելացրինք, խառնեցինք, հիմա մեղր ենք ավելացնելու։ Սա էլ կխառնենք և արդեն պատրաստ է, չէ՞։ Մեր հալվան պատրաստ է արդեն, հələ ինչ շքեղ տեսք ունի։ Ընդամենը 10 րոպեում պատրաստեցինք։ Եվ սա կփորձենք հիմա և սրանով էլ թեյ կըմպենք, երկու հատ էլ ունենք վաղվա տրնդեզի համար։ Մի խոսքով մենք արդեն պատրաստ ենք տրնդեզին։ Եվ իմացեք, այն ինչ որ միշտ Instagram-ում կա, դա իրական չի։ Չէ, իրական է, բայց իրական է այդ պահի համար, միշտ չի որ տենց ենք։ Մազերս հարթուկում եմ։ Ինչ որ շատ եղավ էս յուղը։ Հիմա պլաններիս մասին ասեմ, պատրաստվում եմ մազերս հարթուկեմ, հարցնեմ գոգոյից, եթե տեղ ենք դուրս գալու, կսվեմ, եթե չէ, սենյակս հավաքեմ։ Շատ, շատ տաք է այս հարթուկը չոտը։ Ինչ է լավ է անում։ Ամսի 22-ին մենք գնալու ենք Ախմալի համերգին։ Ուֆայում! Ուրեմն պետք է ամսի 17-ին հետ գայինք, բայց ես Ախմալի, Ախմալ եմ իրան ասում, ինքը իմ համար Ախմալ է, չգիտեմ ճիշտ անունը ասելու ձևը ոնց է։ Երգերն եմ լսում, չգիտեմ, այդ իրա կոնցերտների ադրվգները, ամեն ինչ ես սենց TikTok-ով էլ թերթելուց, Instagram-ով էլ ֆիդում միշտ ես իրան հետևում եմ, ֆանատն եմ իրա էմոցիաների, իրա արտիստիզմի, իրա իրական լինելու, իրա այդ ոչ աստղային, չգիտեմ ինչ վիճակների, ես շատ եմ սիրում իրան։ Ու սենց նայում եմ, ասում եմ, ոյ, երանի իրա համերգներից լիներ, գնայի, թեկուզ նայում եմ, ասում եմ, Մոսկվայում կամ չգիտեմ, մոտ մեր Ուֆային մեզ մոտ միտեղ, որ գնայի, քանի ստեղ եմ, մեկ էլ կարդում եմ Ուֆա։ Ասում եմ, Գոգո, մենք պետք է այս համերգին գնանք, ալտերնատիվ չկա։ Հետո տոմսերը վերցնում ենք իրիկունը ընտանիքով, որ ամսի 22-ին գնանք և այլ և այլն, երկարացնում եմ ժամկետը, գնանք, մեկ էլ Instagram եմ մտնում, տեսնում եմ, որ մայիսի 3-ին էլ համերգ ունի Հայաստանում։ Այդտեղի տոմսն էլ եմ բայց առել, առաջին շարքում արդեն պատրաստված, ճոխ կգնամ։ Ես մեկ էլ Գեոպիկայի շատ մեծ երկրպագ ունեմ։ Անգամ մենք մեր հարսանիքին էինք պլանավորում իրան կանչել, ու պլանավորելը որն ա, շատ հստակ որոշել էինք, բայց ինքը ասաց, որ հարսանիքներին չի երգում պրինցիպիալ։ Գրեթե ավարտեցի։ Համերգին ամսի 22-ին որոշել եմ այն կարմիր պիջակը, որ ձեզ ցույց տվեցի, դա հագնեմ։ Տոմսը շատ հեռու ա տոմսը, որովհետև ես շատ ուշ իմացա ու արդեն շատ քիչ տոմսեր էին մնացել։ Բնական լույսի ներքո էլ ցույց տամ։ Եթե շպարվելու լինեմ, դա էլ ցույց կտամ։ Մենք պեռաշկի ենք պատրաստում։ Սա մեր պատրաստի արդյունքներն են։ Այսօր ես կփորձեմ և կասեմ իմ կարծիքը։ Բայց շատ լավ նախամոր ա եղել։ Ընտիր ա եղել, խմորն ա շատ լավ է։ Բոմբչկա է, փորձել ա պետք։ Ու ստեղ պատրաստել ենք արդեն, նենց եմ ասում, պատրաստել ենք, պատրաստել։ Նապոլեոններ ընտիր, սպասում ենք մի քիչ փափկի ու թռչնի կաթ։ Թռչնի կաթը երկու դիզայնով ենք արել, ընտիր ա, ես փորձել եմ կրեմը։ Այսքան խմորով պատրաստելու ենք հաց։ Թուղթը դնել չստացվեց, նենց որ կդիմենք ուրիշ մեթոդների։ Ձիթապատում ենք։ Հիմա խմորը պետք է տեղադրենք մեջը։ Ու ավելացնում ենք սեմուչկաներ հացի վրա։ Ու տեղափոխում ենք գազօջախ։ Դնում ենք հիմա արդեն գազօջախը, ինչքան է 200-ի տակ ա միացրել, և սպասում ենք։ Մեր հացը պատրաստ է, արդեն հանում ենք։ Դերասանուհի Ռոզա Դավթյանը բավականին սիրված է հանրության կողմից։ Վերջին զանգը հեռուստասերիալում նկարահանվելուց հետո այս դերասանուհու հանդեպ հետաքրքրությունն առավել շատացավ։ Սակայն պետք է նշենք, որ դերասանուհու մասնակցությունը տվյալ հեռուստասերիալին մեծ հնարավորություն տվեց ունենալու հանդիսատես և հեռուստադիտող։ Դերասանուհի Ռոզա Դավթյանի մասնակցությամբ այս հեռուստասերիալը նախորդ ամսին մոտեցավ իր ավարտին, սակայն օրեր անց սցենարի հեղինակ Դիանա Գրիգորյանը հայտարարեց նոր «Գոյամարտ» հեռուստասերիալի մասին։ Շատերը սպասում էին, որ Ռոզա Դավթյանը այս հեռուստասերիալում ևս զետեղված կլինի։ Նա Դիանա Գրիգորյանի հետ մի քանի հրապարակումով էր հանդես եկել այդպիսով, կարծես թե ակնարկելով, որ ինքը ևս մասնակցություն ունի նոր հեռուստասերիալում, սակայն ավելի ուշ հերքել է լուրերը։ Նրան օրերս հարց են հղել. «Ռոզա ջան, շատ կցանկանայինք ձեզ տեսնել «Գոյամարտ» ֆիլմի դերասանական կազմում։ Վստահ ենք, որ ձեր ներկայությունը կզարդարի ֆիլմը»։ Անսահման շնորհակալ եմ այսքան մեծ ուշադրության համար։ Բոլոր տեղերում նկատում եմ անունս ու գնահատում եմ, որ զգում եք բացակայությունս։ Ես ևս շատ սիրում եմ իմ հեռուստադիտողին, մեր անձնակազմին, բայց առաջիկայում երկարատև նախագծեր չեմ նախատեսում։ Հուսամ այդ պատասխանով վերջ կդրվի ահռելի հարցերի հոսքին, վերալիցքավորվեմ, ուժերս հավաքեմ ու վերադառնամ։ Այսպիսով Ռոզա Դավթյանը հերքում է այն լուրերն ու խոսակցությունները, թե ինքը մասնակցություն է ունենալու «Գոյամարտ» հեռուստասերիալում։ Այսպիսով շատ-շատ հեռուստադիտողներ տխրել են, քանի որ իրենց սիրելի դերասանուհուն հնարավորություն չեն ունենա ամեն օր տեսնել հեռուստաէկրաններին։ Նշենք նաև, որ ի տարբերություն Ռոզա Դավթյանի, Լևոն Մկրտչյանը այս հեռուստասերիալում զետեղված է։ Դերասանուհի Ռոզա Դավթյանը, ով մշտապես ակտիվ է ինստագրամյան հարթակում, ժամանակ առ ժամանակ հրապարակումների տեսքով է հանդես գալիս, այդպիսով ցույց տալիս իր առօրյա կյանքից դրվագներ։ Գաղտնիք չէ, որ վերջին շրջանում Ռոզան իր ամուսնու և ընտանիքի անդամների հետ մեկնել էր արտերկիր հանգստանալու։ Այդպիսով նրանք յուրաքանչյուրն իր ինստագրամյան էջում հրապարակումներ էին անում, ցույց տալով իրենց գերշքեղ հանգստից բացառիկ կադրեր։ Այս ամենի մասին ավելի ուշ։ Դերասանուհին այսօր ինստագրամյան հարթակում հրապարակումով է հանդես եկել, ցույց տալով իր գեղեցիկ ծաղիկները, այդպիսով նաև ցույց տալով իր և Գուրգենի գեղեցիկ բնակարանը, որում նրանք ապրում են։ Նշենք նաև, որ բնակարանը զույգը ձեռք է բերել ամուսնությունից հետո։ Տևական ժամանակ վերանորոգման փուլում էր գտնվում այն, դե իսկ այսօր նրանք վայելում են գեղեցիկ տունը։ Ի դեպ, այս բնակարանը գտնվում է նորակառույց թաղամասում։ Երիտասարդ և սիրված դերասանուհի Ռոզա Դավթյանը ընդամենը օրեր առաջ ավարտեց իր գործունեությունը «Վերջին զանգը» հեռուստասերիալում։ Սերիալը մոտեցավ իր ավարտին։ Այս դերասանուհին նկարահանվելով այս սերիալում էլ ավելի մեծ սեր ու հարգանք վայելեց։ Չնայած նրան, որ դերասանուհին տարիներ առաջ նկարահանվել էր մեկ հեռուստասերիալում, այնուամենայնիվ հասցրել էր մեծ ճանաչում, սեր ու հարգանք վայելել հեռուստադիտողի կողմից, դե իսկ այս հեռուստասերիալը էլ ավելի ամրապնդեց այդ ամենը։ Ինստագրամյան հարթակում օր-օրի ավելանում են Ռոզա Դավթյանի հետևորդների քանակը։ Այս տարի դերասանուհին ամուսնացավ, դե իսկ այս ամուսնությունը նրա անձնական կյանքը էլ ավելի շատ հետաքրքրություն առաջացրեց մարդկանց շրջանում։ Ամանորին Ռոզա Դավթյանն իր ամուսնու, ամուսնու ընտանիքի, ինչպես նաև իր մայրիկի և եղբոր հետ մեկնել է հանգստի, նրանք գտնվում են Եգիպտոսում։ Ընտանիքի անդամները պարբերաբար հրապարակումների տեսքով են հանդես գալիս, ցույց տալիս, թե որքան լավ ժամանակ են միմյանց հետ անցկացնում։ Երեկ Ռոզա Դավթյանի սկեսուրը հրապարակել էր հարսի մասնակցությամբ լուսանկար և գրել. «Իմ տիկնիկ», դե իսկ Ռոզան այսօր ևս մի քանի հրապարակումներ է արել, ցույց տալով, թե որքան գեղեցիկ հանգիստ են վայելում իրենք Եգիպտոսում։